Տիկին Սարգսյան, կենդանակերպի որ նշանները առավել հաջողակ կլինեն 2026 թվականին եւ որոնք պետք է առավել զգուշավոր լինեն։ Տեսեք, հաջողակ կարան լինեն խեցգետին, ձկներ եւ կարիճ, դա Յուպիտերի դիրքով։ Պատկերացրեք, եթե Յուպիտերը խեցգետում է, օգնում է, ճառագայթները խփում է ձկներին եւ կարիճներին, նաեւ ցուլերին, եւ այստեղ ցուլ եւ այծեղջյուրների համար մի քիչ բարդ կլինի ձկներ։ Նորից ասեմ, ձկներ, ցուլ, խեցգետին, կարիճ, այծեղջյուրների համար, գիտեք, ընտանեկան հոգսերը կարող են այսպես գալ պարուրվել այծեղջյուրին, բայց այծեղջյուրը չի սիրում ընտանեկան հոգս, նա սոցիալական այդ դաշտն է, մարդիկ իրենց սեփականությունն ունեն, այծեղջյուր սեփականության, հողի, շինության, պետականաշինության կենդանակերպն է, ուստի մի քիչ դժվարություններ այծեղջյուրների մոտ, որոնք ուղղակի ընտանիք կազմելու կարող է պատրաստ չլինեն։ Եվ այսպիսի մի բան, բայց այնպես չի, որ մնացածը անմասն է։ Մենք ուղղակի անձնական քարտեզը պետք է նայենք, տեսնենք այ այդ կենդանակերպերում անձի ծնված պահին ինչ մոլորակ կա։ Մարդը կարող է արևով լինել խոյ, բայց լուսինը լինել կարիճում։ Այսինքն այս դրական դիրքերը ազդում է մարդու հնարավոր է էմոցիոնալ դաշտի վրա։